Ուրեմն ոչ թե այն տայրով, որ գին գործան, դրանց ինչ-որ եղբայրներից մեկն է, մկրտիչ տայրով, կարուցել է և ինքը նախատեսել է, որ պետք է ստեղ կարուցվի և փոքր գինետում, եթե դալանով գնում եք, ձախի վրա որ նայում եք, ենտեղ կիսանեց պատուհանների բանկար, իրա ժամանակ, դետ ես տեսել եմ, դրա համար գիտեմ, այդ կրվից հետո նոր քանդեցին, ստեղ բաց չեր ես դալանը, հաստ հայտեր մեծ դրներ կային, այդ դրները բացում են և կար փոքր կալիտկա մարդը մտնել, որ ամեն անգամ բացում են։ Այդ դրները փակվում էր, իսկ բացում էր, բերում էին հաղողը երևի սայլերով, տեղը կա ընդեղ երևում է, ոնց է ինքը լցրել այդ հաղողը, թափվել էր ուղիղ մեր ես նստած տեղը մեր ոտերի տակ, սենց Պլաշչատկա է եղել, այդտեղ մարդիկ երեւ ոտերով տրորել են, այդ ես չեմ տեսել, բայց ես ընթադրում եմ, տրորել են, այդ հաղողի շիրան գնացել է, տեղը կա, լցվում է մի հատ կարասի մեջ, կարասի բերանը կա, ինքը շատ խորն է, մոտավորապես մենք չկարողացանք չափենք ինչքանա, մոտավորապես մի 5 մետր խորություն ունի։ Այդ կարասներին ուզում վնասեին։ Այո։ Որ այսքան վերջերս եկել են։ Դե մենք այդ ձեր չենք տվել, դե պատմությունը թող մնա, մեզ չի խանգարում։ Մոտ մտել են ու բոլորը քան դու կարա պեն արել։ Իսկ այդ բանը իրանք այդ գործը անելուց հետո փոքր տեղեր էլ կա, այդ ացեկներ տենց, տեղեր փոքր կարասներ կային, բոչկաներ կային, 1942 թվին, դե արդեն կռիվը գնում էր, սկսեցին շատ շտապ ձևով, վտանգ կար, որ պետի թուրքերը հարցակվեն ես կողմից, Սովետի վրա, դե մեր տարածքում, և թռնում էին իրանց ինքնաթիռները մեր մոտ, սկսեցին Երևան քաղաքում շատ շտապ ձևով գազապաստարաններ կառուցել, մի գազապաստարաններ մեր այդ պադվալներն էին, բերեցին, պոլկաներ սարքեցին, բայց հանեցին են հոյակապ կարասները, այդ պոքրները ավել է։ Հայարգ է։ Այդ բոլոր ավելնոր բաները հանեցին կցեցին, դուս են բակում սենց թապված էր։ Հետո ինչ եղան դրանք բակում թապված էր։ Որտրեցին գնաց, ինչ պտիլներ էր։